Կառավարությունը նախատեսում է միջազգային ստանդարտների համար հայտ ներկայացնել եւ կապանի օթանավակայանը ծառայցնել նաեւ միջազգային չվերթների համար։ Կոնցեսիոն կառավարման հանձնելու մասին պայմանագրի համաձայն Զվարթնոց օթանավակայանից 250 կիլոմետր հեռավորության վրա միջազգային օթանավակայան կառուցելու իրավունք չկա։ Այդ կետը կա 2001 թվականից եւ հիմա բանակցում ենք, որպեսզի այս կետում փոփոխություն անենք եւ կապանի օթանավակայանը հանելով այդ սահմանափակումը կարողանանք միջազգային ստանդարտների համար հայտ ներկայացնել եւ դարձնել միջազգային օթանավակայան։ Հայկական ավիացիան Եվրամիության սև ցուցակում էր հայտնվել 2020 թվականի հունիսից։ Արգելվել է բոլոր հայկական ավիափոխադրողների մուտքը Եվրամիության օթային տարածք։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը հայտնեց, որ մեծ ծավալի աշխատանք է կատարվել, որպեսզի քաղավիացիան դուրս գա Եվրամիության ավիացիոն սև ցուցակից։ Հայտնվելու պատճառը նաեւ որ Քաղաքացիական ավիացիայի կոմիտեն չունի բավարար ռեսուրսներ ոլորտի անվտանգությունը վերահսկողությունը իրականացնելու համար։ Եվ նախանշվել է մոտ 41 տարբեր, այսպես ասած, աշխատանքներ կամ թերություններ, որոնք պետք է իրականացնել, որպեսզի կարողանանք սա ցուցակից դուրս գալ։ Այս ուղղությամբ հիմնական մեր խնդիրը, նորից նշեմ, տեսուչների քանակն է, մարդկային ռեսուրսի խնդիր է, որի ուղղությամբ հիմա աշխատանքներ են տանում եւ Քաղավիացիան ընդհանուր աուդիտ է անցել։ Սանոսյանի ձևակերպմամբ եւս 1 տարի ժամանակ է պետք ամբողջ աշխատանքը ավարտին հասցնելու համար։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։